Արդեն մի քանի րոպե է, բայց այս լուրը պայթեցնում է համացանցը. Նաիրի Հունանյանի եղբայրը սկզբում թաքցնում էր, բայց հետո խոստովանեց, որ… Ձեր ուշադրությանն ենք ներկայացնում հոկտեմբերի 27-ի ոչրագործության հեղինակ Նաիրի Հունանյանի եղբոր Կարեն Հունանյանի ցուցմունքը, որը վարել է քննիչ Ա. Եղոյանը. Հունանյան Կարեն Հրաչիկի 28-10-99 թվական քննիչ Ա. Եղոյան 1999 թվականի հոկտեմբերի 27-ին ժամը 17:05-ի սահմաններում Կ. Հունանյանը իր եղբայրն Ն. Հունանյանի և մյուսների հետ միասին ինքնաձիգներով զինված մուտք են գործել ՀՀ ազգային ժողովի նիստերի դահլիճ, կատարել են տեռորիստական ակտ և կրակ բացել ազգային ժողովի ղեկավարների, պատգամավորների և ՀՀ կառավարության անդամների վրա, որի հետևանքով զոհվել են ՀՀ վարչապետ Վ. Զ. Սարգսյանը, Կ. Ս. Դեմիրճյանը և այլ պաշտոնատար անձինք։ Կ. Հունանյանը բռնվել է տեռորիստական ակտ կատարելուց անմիջապես հետո ՀՀ ազգային ժողովի դահլիճում։ Ձերբակալման կապակցությամբ հայտնում են, որ մենք նախապես կանխամտածված սպանություններ կատարելու նպատակ չենք ունեցել, դա կատարվել է պատահաբար, որի կապակցությամբ ես մանրամասն ցուցմունք կտամ։ Միաժամանակ ցանկանում եմ հայտնել, որ մեր արարքը ոչ թե տեռորիստական ակտ է, այլ փորձել ենք վախեցնել իշխանություններին, նպատակ ունենալով կասեցնել ազգի կործանումը։ Արձանագրության հետ ծանոթացա ձերբակալված Հունանյան Կ. պաշտպան Կ. Մելքոնյան, Հունանյան Կարեն Հրաչիկի 28-10-99 թվական քննիչ Ա. Եղոյան 20-20-01-50 ԳԹ-4, բնակվում եմ վերանշված հասցեում իմ հայրիկի Հրաչիկ Հունանյանի և ավագ եղբորս Նաիրի Հունանյանի հետ միասին, մայրս և միջնեկ եղբայրս Նաթելա և Արմեն Հունանյանը, մորս ազգանունը Գալստյանը, բնակվում են Եվպատորիա քաղաքի Պուշկինի 37 կոտորակ 6 տանը։ 1991 թվականին ավարտել եմ Երևանի թիվ 179 միջնակարգ դպրոցը և ընդունվել Դավիթ Անհախտի հումանիտար համալսարանի ժուռնալիստիկայի ֆակուլտետը, սակայն երկրորդ կուրսից այլևս չեմ հաճախել, քանի որ մեր ընտանիքի տնտեսական վիճակը վատ էր, հայրս և մայրս բաժանված էին և մայրս եղբորս հետ բնակվում էր Եվպատորիա քաղաքում, ես մեկնեցի նրանց մոտ։ 1998 թվականի մարտին վերադարձել եմ Երևան, ուր ապրել եմ մինչև օրս։ Հարց. Ինչով եք զբաղվել Եվպատորիա քաղաքում բնակվելու ժամանակահատվածում և ինչով Երևանում սկսած 1998 թվականի մարտից։ Դուք բանակում ծառայել եք, թե ոչ։ Պատասխան. Եվպատորիայում գտնվելու 5 տարիների ընթացքում զբաղվել եմ պատահական շինարարական աշխատանքներով, բացի այդ մեր տան հարևանությամբ, այդ տարիների ընթացքում մենք եղբայրներով ես Նաիրին և Արմենը կառուցել ենք նոր բնակարան, որը վաճառել և այդ գումարով շուրջ $10,000 Երևանում ցանկանում էինք ընկերություն բացել, զբաղվել առևտրով և արտադրությամբ, սակայն չհաջողվեց գումարը քիչ լինելու պատճառով։ Ինչ վերաբերում է իմ զբաղմունքին Երևանում, ապա հիմնականում եղբորս Նաիրի հետ զբաղվել ենք ընկերության ստեղծման գործերով, որը, ինչպես նշեցի, չհաջողվեց։ Բանակում չեմ ծառայել որպես ծառայած եղբայրների երրորդ եղբայր, այն ժամանակ գոյություն ուներ այդպիսի օրենք։ Հարց. Դուք հոգեկան հիվանդությամբ տարապել եք երբևէ և այժմ դուք կարողանում եք հաշիվ տալ ձեր գործողություններին և կառավարել դրանք, այսինքն հասկանում և ընկալում եք ձեր գործողությունների իմաստն ու բովանդակությունը։ Պատասխան. Ես հոգեկան հիվանդությամբ չեմ տարապել ու չեմ տարապում, կարողանում եմ հաշիվ տալ իմ գործողություններին և կառավարել դրանք։ Հարց. Ինչով եք զբաղվել 1999 թվականի հոկտեմբերի 26-ին և 27-ին։ Ինչպես եք հայտնվել ՀՀ ազգային ժողովի նիստերի դահլիճում, ում հետ եք եղել, ինչ նպատակով։ Պատասխան. 1999 թվականի հոկտեմբերի 26-ին որևէ կոնկրետ գործով չենք զբաղվել, հիմնականում գտնվել ենք տանը եղբորս հետ միասին և զբաղվել առօրյա կենցաղային գործերով։ Ինչ վերաբերվում է հոկտեմբերի 27-ին, ապա պատասխանում եմ, որ 1999 թվականի հոկտեմբերի 24-ին Երևան էր եկել Մարտունու շրջանից Գետաշեն գյուղի բնակիչ իմ հարազատ մոր եղբայր Վրամ Գալստյանը, նա եկել էր պարզելու, թե երբ կարող էր աճեցրած կաղամբն ու կարտոֆիլը բերել Երևան շուկայում վաճառելու կամ փոխանակելու։ Այդ օրերին, ինչպես ամեն անգամ Երևան գալիս, նա բնակվել էր մեր տանը, ցերեկները նա գնացել էր շուկա զբաղվել իր գործերով, իսկ երեկոյան եկել էր մեր տուն։ 1999 թվականի հոկտեմբերի 27-ին ես եղբայրս, հայրս և քեռիս արթնացանք, հայրս իր գործերով տնից դուրս է եկել, առավոտյան ես զբաղվել եմ կենցաղային գործերով, այսինքն հավաքել եմ տները, կատարել գնումներ, մինչև ժամը մոտավորապես 16-ը ես եղբայրս և քեռիս գտնվել ենք տանը։ Նաիրին այդ օրը մեզ ասել էր, որ իր ընկեր Էդուարդ Գրիգորյանը հավանաբար գալու է միասին տեղ գնակ և մենք տանը սպասում ենք։ Նրան ժամը 16:00-ի սահմաններում մեր տուն եկավ եղբոր ընկեր համադասարանցի Էդուարդ Գրիգորյանը, որին ես ճանաչում եմ մանուկ հասակից։ Սուրճ պատրաստեցի, խմեցինք և միասին, այսինքն ես եղբայրս, քեռիս և Էդիկը տնից դուրս եկանք։ Էդիկը նստած էր ղեկին, ես նրա կողքին, իսկ ետևի նստարանին եղբայրս և քեռիս։ Երբ մեր տան մոտ նստեցինք ավտոմեքենան, Նաիրին Էդիկին ասաց, որ Բաղրամյանով քշի դեպի օպերա։ Բաղրամյան փողոցի վրա գտնվող ՀՀ ազգային ժողովի շենքի անցագրային կետի մոտ Նաիրին Էդիկին ասաց, որ կանգնեցնի ավտոմեքենան։ Էդիկը ավտոմեքենան կանգնեցրեց անցագրային կետից մոտ 3-4 մետր ներքև։ Նաիրին ասաց, որ իջնենք մեքենայից և գնանք ազգային ժողովի նիստերի դահլիճ։ Նաիրին գնաց անցագրային կետ, իսկ մենք գտնվում ենք ավտոմեքենայի մոտ, մոտավորապես 10 րոպե անց նա ետ վերադարձավ, քանի որ ես մեջքով կանգնած էի դեպի անցագրային կետն ու մեքենայի ետնամասը։ Նաիրի ետ վերադառնալու պահը չեմ տեսել և միայն տեսա այն, որ Նաիրին արդեն մեքենայի մոտ է, ես մոտ
մոտեցա մեքենային եւ տեսա, որ բոլորը ավտոմատներ էին տեղավորում իրենց հագուստի տակ, որոնք վերցրել էին մեքենայից։ Ցուցմունքս ճշտում եմ, որ ավտոմատներ էին վերցրել բոլորը բացի Էդիկից։ Ավտոմատներից մեկը վերցրեցի ես մեկը Նաիրին, երրորդը իմ քերի վրամը, իսկ չորրորդը վերցրել էր Դերենիկը, սակայն այդ պահը ես չեմ տեսել, քանի որ Դերենիկն ու Էդիկը մեզանից հետո էին մտել ազգային ժողովի շենք։ Եվ միայն դահլիճում եմ տեսել, որ Դերենիկը նույնպես ավտոմատով է, իսկ Էդիկը առանց ավտոմատի։ Հարց. Իսկ Աշոտ Կնազյանը ինչ գործողություններ պետք է աներ և ինչ է արել։ Պատասխան. Բացի նրանից, որ Աշոտը զենք բերելու գործում մեզ օգնել և օժանդակել է, իր ավտոմեքենայով Բաղրամյան փողոց է հասցրել նաև Դերենիկին, և նա գիտեր, թե մենք ուր և ինչ նպատակով ենք գնում։ Մեր կողմից ազգային ժողովի շենք մտնելուց հետո Աշոտը պետք է սպասեր մինչև աղմուկի բարձրանալը և իբր պատահական քաղաքացի փայկեր ճանապարհը։ Փաստորեն մենք նախապատրաստվել զենքերով գնացել ենք ազգային ժողով, նպատակ ունենալով սպանել վարչապետին և ազգային ժողովի ղեկավարներին, որը և իրագործել ենք։ Իսկ այդ ընթացքում կատարված մյուս անձանց սպանությունները տեղի են ունեցել պատահաբար մեր գործողությունների ընթացքում։ Ցուցմունքը գրված է իմ ձեռքով իմ բարերով, ճիշտը, որի համար ես ստորագրում եմ։ Եվ այնտեղ 70 գրադարանավար են ըստ էության, և օրեկան մի մարդ է մտնում այդ գրադարան, հա։ Եվ բայց այդ կազմակերպության վրա կա այնպիսի կարևոր խնդիրներ, ինչպիսին տեխնոլոգիական տրանսֆերն է, ինովացիաների զարգացումը եւ այլն, բնականաբար այդպիսի կառույցներ շատ կան, եւ մենք հիմա այդ կառույցի ռեֆորմներ ենք անում, այնպես որ այդպիսի կարիք իսկապես մեր պետությունը շատ ունի, եւ ես էլ իմ զորակցությունն եմ հայտնում ամբողջությամբ աջակցել այս բարեփոխումների իրականացմանը։ Շատ լավ։ Այս ռազմավարությունը միայն պետական մեքենայի բարեկարգման կամ լավարկման մասին չի միայն, որովհետև զավակի ազդեցություն ունի համ տնտեսության վրա, համ սոցիալական ոլորտում, և եթե անկեղծ լինենք, ամենալուրջ ազդեցություն ունի նաև հակակոռուպցիոն իրական, այսինքն արդյունավետ պայքարի համար, ինչի որովհետև իրականության մեջ, եթե պատճառներին գանք, ապա կոռուպցիայի հիմնական պատճառը գործառույթի դեֆորմացիան է, կանխամտածված կամ հնացված լինելու պատճառով։ Այսինքն սրա կարևորությունը, հանրային կարևորությունը ռազմավարության շատ մեծ է, ինքը խարսխային է պետության աշխատանքի տեմպը և արդյունավետությունը բարձրացնելու, բայց չբարձրացնելով տեմպը մենք խոչընդոտում ենք տնտեսության զարգացմանը և սոցիալական զարգացմանը, և նաև շատ կարևոր է կրթական պրոդուկտի պահանջարկի հետ ուղղակի կապ ունի այս ռազմավարությունը, որովհետև այսօր թելադրողը նաև պետական մեքենան է, թե ինչ կրթության պահանջարկ ու ինչ գիտության պահանջարկ մենք ունենք մեր երկրում, և այս իմաստով ստեղիարկե հանրային լայն մասնակցությունը այս ռազմավարությանը համարում եմ ճիշտ, և ապագայում ակնկալում ենք, որ հանրային մասնակցություն լինի, որովհետև շահառուները այս ռազմավարության բոլորն են, սա չի վերաբերվում միայն պետական ապարատին, և նաև ուզում եմ ասեմ, որ թվային օրակարգի ռազմավարությունը, թվայնացման ռազմավարությունը սրա զուգահեռ գնացող է, հիմնական գործիքը, որ սինխրոն է ռազմավարությունը, պետք է գնա, որպես այս ռազմավարությունը կյանքի կոչվի, դա թվային օրակարգն է մեր, որը հույսով եմ մեզ կհաջողվի միասին զուգահեռ տանել, որպեսզի ռազմավարական որոշումները կայացնելու փուլում մենք ունենանք նաև գործառնական համակարգ, որը հնարավորություն կտա այս ռազմավարությամբ որոշված խնդիրները արդյունավետ լուծել։ Շնորհակալություն։ Շատ լավ, այլ դիտարկումներ կան, չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության հարց, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարցամար 44 Հայաստանի Հանրապետության քրեակատարողական օրենսգրքի նախագծին, հավանություն տալու և անհետաձգելու